Այսինքն ի՞նչ հասկանաք, պան Գուրգան, նոր շմակ չի լինելու։ Ախ, հարցը սխալ եք տալի, նոր շմակի հարց չի դա։ Օրենքը ունու նշումա որոշակի կետեր, որի դեպքում շմագի եզրակայություն կարող է ուժը կործած ճանաչել։ Ուժը կործած ճանաչելու հիմքերի առկայությունից հետո նշումա ևս գործողություններ։ Իսկ տեսչական մարմին, ստուգումների ընթացքում, եթե կան խախտումներ, որոնք որ հնարավոր է փոփոխություն անել կամ շտկել առանց նախագծի փոփոխության, ապա այդ ուղումներն է հանձնարարվում, ինչ որ ժամկետով անելու, եթե նախագծի փոփոխության ուղումներ են, ապա այդ փոփոխությունները պետք է արդեն շմագի անցնի, իսկ եթե այնպիսին են, որ խախտումների ժամանակը տրվել է և չի ուղվել, այդ դեպքում արդեն կրկին նոր շմագի գործընթաց։ Շմագը իրականացնում է նախաձեռնողը, պետությունը շմակ չի իրականացնում։ Փաստացի վարչապետը հորդորեց ապաշրջափակել ամուսարի տարածքը, որպեսզի այնտեղ նաև շինարարություն սկսվի։ Ես ձեզ մի բան խնդրեմ էլի, հնարավորա վերջում ես դուրս գամ ձեր բոլոր հարցերին պատասխանեմ։ Վերջում շատ երկար է տևում, պարոն Գրիգորյան, մենք կանխատեսում ենք հարցերում բազմաթիվ հարցեր կլինի, բայց դուք պատասխանում եք։ Ի վերջո ապաշրջափակումը չի տանում նրան, որ պետք է հանքը շահագործվի։ Հանքը շահագործվելու հարց չի այս պահին, այլ գործընթացը, որը ենթադրում է նոր շմակ կամ որ նորևէ գործընթաց, դա անցնում է փորձաքննական պուակի կամ տեսչական մարմնի միջոցով։ Այսինքն հնարավոր չէ տեսչական մարմինը այս 1 տարվա ընթացքում այնտեղ ստուգումներ աներ։ Տեսչական մարմինը ստուգումներ իրականացրել է, բայց տեսչական մարմինը չի ունեցել այնքան տեղեկատվություն, ինչ որ ունի հիմա, այսինքն դա և LRD եզրակացությունն է, և այն բոլոր այդ ազոտությունները և այն տվյալները, որը որ մենք հավաքագրել և տվել ենք։ Գրությունը կարծում եմ մեր կայքում արկա է և Facebook-յան էջում նույնպես պետք է դրված լինի։ Մանրամասն է հայտնաբերի, խախտումներ հայտնաբերի, հանքը չի շահագործվի։ Ընթացքը օրենքով այսպես է, եթե կա խախտումներ, տրվում է ժամանակ խախտումները վերացնելու համար, եթե այդ խախտումների վերացումը ենթադրում է նախագծի փոփոխություն, ապա դա ենթադրում է նոր շմակ։ Եթե տրվում է ժամկետը, բայց այնպիսի խախտումներ է, որը որ հնարավոր չէ ուղել, ապա կրկին ուժը կործված է ճանաչում։ Ուզում եմ նշել, որ շմագի եզրակացությունը ուժը կործած ճանաչել, ուղղակի վերցնել, թուղթը ստորագրել և ասել ուժը կործած ճանաչվեց առանց կամ փորձաքննական պուակի գործընթացի կամ տեսչական մարմնի գործընթացի չի լինում։ Բայց դուք ասում եք 1 տարվա ընթացքում արել է տեսչական մարմինը ստուգումներ։ LRD եզրակացությունը զուտ ամուս Լիդիանի փաստաթղթերի հիման վրա կատարված եզրակացություն է, ուսումնասիրություն է։ Այո, բայց օրինակ LRD-ն է, եթե դաշտային ստուգումներ չի իրականացվել։ Այնտեղ կան ծեր չի, այնտեղ կան նաև կետ, որը վերաբերում է օրինակ նախագծի մեջ փոփոխություններ կատարելուն և լիազոր մարմնին չտեղեկացնելուն, դա նույնպես հիմք է, որի շրջանակներում հնարավոր է ուժը կործված ճանաչվի, դա 21-րդ հոդվածի 2-ի 2-րդն է։ Հիմա մեր մոտ կա տվյալներ, որը օրինակ նախկինում չունենք, որովհետև 2016 թվականի շմագից հետո որևէ այլ փաստաթուղթ, որևէ այլ նախագծային փոփոխություն Լիդիանի կողմից չի ներկայացվել, բայց LRD-ին տրվել էր շատ ավելի շատ փաստաթղթեր, և այնտեղ օրինակ կա 2017 կամ 18 թվականի փաստաթղթեր, որտեղ երևում է, որ օրինակ գոլոշիացման հետ կապված փոփոխություններ եղել կամ ջրային հաշվեկշրի հետ կապված փոփոխություններ են եղել, որը որ կամ հենց մաքրման նախագծի հետ կապված փոփոխություններ։ LRD-ը ասեց։ Չէ, սպասեք, դրանից հետո մենք այդ տեղեկատվություն, LRD-ը ասել է այն գոլոշիացումը գերագնահատված է։ Դրանից սպասեք, ասեք։ Դրանից հետո մենք դիմել ենք օրինակ ԱԻՆ-ին և ասել ենք այս տվյալները, որ տրամադրված էր, արդյոք այդ տվյալները ճիշտ էր։ ԱԻՆ-ը ասել է ոչ, դրանից հետո դիմել ենք օրինակ ԱՄՆ ՄԶԳ-ի ինչ որ ծրագրի, որը ջրերի ծրագիր է, և կրկին հավաստիացումներ ենք ուզել, կրկին իրենց կողմից եղել է փաստաթուղթ, որ այդ տվյալները ճիշտ չէ։ Եվ նույնիսկ Լիդիանի փաստաթղթերի մեջ կա այդ 17-18 թվականի, որ իրենք վերանայել են թվերը։ Բայց դա հիմք չէ, նոր շմակ կա։ Նայեք, կրկին ասում եմ,
գործընթացը, որը որ մեկնարկել է, ստուգումը, որը որ բացվում է, հենց այդ գործընթացի մասը, այսինքն չկա, դուք չեք կարող վերցնել Էլարդի եզրակացությունը կամ վերցնել Այնի գրությունը եւ այդ գրության հիման վրա ուղղակի ուժը կորցած ճանաչել, որովհետեւ կա կառավարության որոշում, Շմակի եզրակացությունը ուժը կորցած ճանաչելու կարգ։ Եվ այդ կարգի մեջ, եւ այդ կարգ, այդ ես կա խոսացին։ Էլարդը նաեւ մի բան ասաց տեսակապի ժամանակ։ Հա, ուղղակի այդ հարցը տվեց, բոլը պատասխանեցի արդեն։ Էլարդը տեսակապի ժամանակ հստակ միտք հնչեցրեց, որ Լիդիանի արած ուսումնասիրությունները թերի են եւ անվստահելի, որ շրջակա միջավայրը վնաս չի կրի հանքի շահագործման արդյունքում։ Հիմա վարչապետը կոչ է անում, ասում է ճանապարհները ապա շրջափակեք, թող շինարարություն սկսեն։ Չէ, նախ շինարարությունը վարչապետի նշված հայտարարության մեջ նշված է, որ շինարարությունը կարող է մեկնարկել 2020 թվականի մայիսից հետո միայն եւ հանքի մակաբացման աշխատանքները 20 տարվա վերջից հետո։ Այսինքն այս պահին խոսքը չի գնում որևէ շինարարական աշխատանքների մասին։ Իսկ մյուս մասը, չգիտեմ ինչքանով եք ուշադիր եղել, որ վարչապետը նշեց, որ այն տեղեկատվությունը, որը որ Էլարդի կողմից տրամադրվել էր եւ մեր նախարարության կողմից վերլուծվել էր եւ որոշակի այլ փաստագրական տվյալներ էինք հավաքել, այդ ամբողջը գրությունով մենք ներկայացել ենք կառավարություն եւ առաջարկել ենք, որպեսզի ստուգումներ իրականացվի, որովհետեւ գործընթացը այդպես է, եթե նույնիսկ ես ձեզ կարող եմ այդ որոշումը տամ, դուք վերցնեք որոշման կետերով նայեք, որովհետեւ այնպես թյուր տեղեկատվություն եւ սխալ ուղությամ գնացող ընթացք է։ Այսինքն դուք ուսումնասիրելով վարչապետի հանձնարարականով բոլոր փաստաթղթերը եկել եք եզրահանգման պատասխան։ Նայեք, տեսեք, այո։ Սա կոչվում է փորձագնական եզրակացություն ուժը կորցած ճանաչելու կարգը սահմանելու մասին։ Իսկ օրենքը, որը որ գրված է այդ կետերը, ոնց է ուժը կորցած ճանաչում, հետո բերում է սրան։ Այսինքն այդ եթե կա օրինակ շեղում, կա նախագծի փոփոխություն, որը լիազոր մարմին չի տեղեկացվի, ապա մենք դիմում ենք կառավարություն, որպեսզի կառավարությունը ստուգումներ իրականացնի, ու հանձնարարի տեսչական մարմին, որպեսզի տեսչական մարմինը ստուգում անի։ Ստուգման արդյունքները ևս կարգով նշված է։ Իսկ ընդհանրակարգ կա հստակ, որ ստուգումների հանձնարարական է տալիս, ստուգումներից հետո խախտումը վերաստելու հանձնարարական, եթե դա չի արվում, ապա դիմում է արդեն լիազոր մարմնին եւ ասում է, այսա չի արել, ուժը կորցած ճանաչի, բայց այս գործընթացները, այս ընթացակարգերը պետք է պահպանվի։ Իսկ այս գործընթացները սկսել է մի մասը ստուգումների մասով, մյուս մասը քնչականի մասով, որովհետեւ այն տեղեկատվությունը, որ մենք տրամադրել ենք նաեւ քնչական մարմնին, դա հիմքա, որպեսի լրացուցիչ նոր հանգամանք դիտարկվի եւ քնչական մարմինը նույնպես պետք է ուսումնասիրի եւ պարզի օրինակ, որ այդ գոլորշիացման տվյալները կամ քամու տարածման այդ թվերի անհամապատասխանությունը, արդյոք դա դիտավորություն էր թե ոչ, որովհետեւ երբ որ դուք ավելի ցածր քամու արագություն ունեք, դա ենթադրում է նաև փոշոցրման շառավիղն է ավելի փոքր եւ կարողանում եք օրինակ այն ինչ որ Լիդիանը նշել է, որ իրենց փոշին 95% կտարածվի մինչեւ 1 կիլոմետր շառավղով։ Հիմա եթե այդտեղ քամին 4 անգամ ավել է, ապա դա հնարավոր չի լինի ապահովել, բայց սա արդեն կգնա քնչական գործի շրջանակներում, որպեսզի քնչական մարմինը պարզի, արդյոք դիտավորություն եղել է նվազեցված այս տվյալները ցույց տալու կամ թաքցրել է արդյոք լիազոր մարմինը, որովհետև Լիդիանը ինքը նաև պարտավոր է հավաստի գիտականորեն հիմնավորված տվյալներ ներկայացնել, այսինքն այս աշխատանքները քչականն է անելու։ Իսկ դուք ինչ եք տվել այդ ձեր հանձնարարության հետ կապակցած Facebook-յան էջում մեր գրությունը, որ չգիտեմ ինչի արհեստականորեն կրկին չոր պատմություն դարձվեց, որ թաքցվում է, ոչ մի բան չի թաքցվում, դա ծառայողական փաստաթուղթ է, ստացել ենք հանձնարարական վարչապետից, հանձնարարականը կատարել ենք, տրամադրել ենք վարչապետի աշխատակազմ, բայց որ այս պատմություններ եղավ, թաքցը։ Այսինքն դուք տվել եք, որ նոր շմակ անհրաժեշտ չի անել։ Ոչ, ոչ թե մենք նոր շմակ անհրաժեշտ կա, ոչ անհրաժեշտ ենք տալի, մենք ասում ենք այս կետերը, որը որ շմագը ուժը կորցած ճանաչելու ենթակա կետերն են,
այդ առաջի եւ երկրորդ մասով տվել ենք, որ պետք է ստուգումներ արվի։ Դա ենթադրում է, որ ստուգումների արդյունքում, եթե այն հիմքերը, որ մենք տրամադրել ենք, կպարզվի, որ դա ճիշտ է, ապա նշեցի, կամ խախտումներ, որը որ վերացվում է, եթե վերացվում է նախագծով, ապա նոր շմակ, եթե վերացման ենթակա չէ, կրկին նոր շմակ, որը որ արդեն տեսչական մարմինը դիմում է մեզ, ասում է, ես ստուգումները արեցի, պարզեցի, որ այս փոփոխությունները արել է, օրինակ նախագծի մեջ, եւ չի տեղեկացրել, եւ այդ դեպքում, եթե նախագծի փոփոխություն պետք է անի, ապա կրկին գալիս է, արդեն ընդերքիորենս գրքով է կարգավորվում դա, ինչպես պետք է արվի նախագծի փոփոխությունը, դա ոչ միայն շմագն է, դա նաեւ օրինակ այնի տեխնիկական անվտանգություն եւ այլն եւ այլն։ Շինարական աշխատանքները ընդհանրապես 2009 թվականից սկսած կազմակերպությունը թույլտվություններ է ունեցել եւ անընդհատ շինարական աշխատանքների ժամանակը երկարել էր, ասում եմ հիշեցնել, որ օրինակ վերջին անգամ 16 թվականին, երբ որ ապրիլին ստացել են շինարարության թույլտվությունը, շինարարության ժամկետը իրենց 18 ամիս էր, եւ իրենք 18 թվականի մարտին, եթե ինտերնետում նայեք, կտեսնեք, որ 18 թվականի մարտին արդեն նախատեսում էին առաջին ոսկու ձուլակտորը տային, սակայն դա տեղի չունեցավ, հետո դրանից հետո երրորդ երամսյակ հետաձգվեց, որ դա կտրվի։ Հնապապանները հենց մեջ բերում են դա, որ նրանք մեկ տարվա ընթացքում շմակը ստանալուց հետո պարտավորվում են, ոնց եք դուք պատասխանում, նրանք պարտավորվում էին, ուտունեություն ծավալել, չեն ծավալել, այսինքն ուժը պետք է ավտոմատ։ Ոչ, ոչ, դա թյուրիմացություն է, օրենքը ուրիշ ձև է մեկնաբանում, օրենքի մեջ գրված է եզրակացությունը ստանալուց հետո մեկ տարվա ընթացքում գործունեություն չիրականացնել դեպքում, ուժը կորցված է ճանաչում օրենքի ուժով, բայց գործունեությունը դա շինարարություն, հանքարդյունաբերություն եւ փակում, ամբողջ ծրագրի ժամկետն է, այսինքն եթե իրենք երկու փոս են փորել այդտեղ, դա նույնպես իրենց գործունեության մասն է։ Պարոն Գրիգորյան, եւ ի վերջո այսօր որոշումը, վարչապետի այդ վերջին որոշումը, հիմք է, կարող է հիմք դառնալ, որ Լիդիանը գնա դատարան, պահանջի, արբիտրաժի ճանապարհով փոխհատուցում, քանի որ ժամկետները ստուգում անելու եւ շինարարությունը ստուգում անելը, դա մեր օրենսդրությամբ կարգավորված գործընթաց է, վարչապետ ունի իրավասություն յուրաքանչյուր պահի, յուրաքանչյուր կազմակերպությունում բացառության մի քանի սահմանափակումներից ստուգման հանձնարարական տալու, լիազոր մարմինը իրավունք ունի այդ կետերի ներքո կրկին դիմելու կառավարությանը եւ առաջարկելու, որպեսզի ստուգումն է իրականացվի։